Profil սպրինտ արշավային մրցույթը օրերս կայացավ Գորի քաղաքի արվարձաններում։ Մրցաշարին մասնակցեցին ավելի քան 40 վերոնշյալ մարզաձևի սիրահարներ Վրաստանից և Հայաստանի Հանրապետությունից։ Պայքարն ընթացավ 3 կարգով՝ ստանդարտ, մոդիվ և պրոմոդիվ։ Ծանր հաղթահարելի մրցուղին կարողացան հաղթահարել 6 մեքենա, որից առաջին տեղը գրավեց մրցաշարային սպորտի սիրահար Սևան Նալբանդյանը։ Մեքենան հաղթագծին հասցրած թիմի կազմում էր մրցաշավային մեքենայի օդաչու Սևան Նալբանդյանը և մրցաշավային մեքենայի նավիգատոր Շոթա Մաճարաշվիլին։ Սևան Նալբանդյանի պայքարն ընթացավ մոդիվ կարգում, և նա հաղթահարելով դժվարությունները կարողացավ գրանցել փայլուն հաղթանակ։ Հիշեցնենք, որ Սևան Նալբանդյան մրցաշավային սպորտի այն մասնակիցն է, ով մշտապես կարողանում է գրանցել հաղթանակներ։